Ճիշտ ասեմ, ինչև է ծանոթացա սկիզբը, որ կարդացի հասկացա, որ զեկույցը գդաց եկել են արդեն, ինչը մեկնաբանեմ, թե ԱՊՀ-ն, թե ԺՄԻԳ-ը, ԺՄԻԳ-ը կոչում չէ, կարծեմ այդպես է, այդ են հապավումը, գդաց, այսինքն գդաց է եղել, այն ինչ եղել է Հայաստանում և այն ինչ զեկույցն է, կարող ենք ասել այնքան է տարբերվում, մենք հո գիտենք ինչ է եղել Հայաստանում, կարող եմ ասել գդաց բերվել է այդ, այսինքն ինչը կարդանք, ինչ անալիզը ենթարկենք, գեոքաղաքական շահեր գոյություն ունեն, գեոքաղաքական շահերը ամեն մեկը իր ուղղությամբ իրագործում է։ Բոլոր ընտրությունները, որոնք եղել է, համարյա թե, բոլոր ընտրությունները ժամանակ ասել են լավ է, լավ է, լավ է, բանում Կիրգիզիայում վարվեցին, ասել լավ է, հետո հեղափոխություն եղավ։ Իսկ դրական զարգացումը, այսինքն այդպես ստացվեց, բաց ստացվեց ինձ համար։